Arachika, մեկ ժամվա մեջ, պայմանական ասեմ, կես ժամվա մեջ, հայտի կլնի վերջին շրջանի Հայաստանի ազգային անվտանգության, Հայաստանի զինված ուժերի միասնականության եւ այդ զինված ուժերի դեմ Հայաստանի կառավարության վարչապետի Աթորս Բաղեստողի անօրինական հարձակումների հետ կապված նոր զարգացումների ընթացքը. Այսօր այն օրն է, երբ որ Հայաստանի Հանրապետության նախագահը պետք է վերջապես երկար մտածելուց հետո կողմնորոշվի. Կողմնորոշվի, թե ով է ինքը Հայաստանի Հանրապետությունը. Ինքը աշխատում է Նիկոլ Փաշինյանի մոտ նախագահ, Նիկոլ Փաշինյանի արդեն 3 տարվա շանտաժներով, թե կատարում է նախագահի պարտականությունները, ապահովում է Հայաստանի Հանրապետությունում սահմանադրությունը, օրենքները, եւ դրանով նա է պայմանավորված առաջիկա տարիների համար Արմեն Սարգսյանի ներկայությունը, դերը, կարգավիճակը Հայաստանի տարածքում ավելի հստակ կլինի։ Այս հանրավաքի ընթացքում նաև պարզ կլինի, թե արդյոք նա համակերպում է շանտաժին, բռնությունների կոչին, ամեն ռոպե ինչ-որ պատգամաբերներ նրա տուն ուղարկելուն, կամ Նիկոլի ոչ բարյացակամ իր տուն այցին, և կատարում է այն հանձնարարական պահանջը, որը կա կառավարության շենքից, թե ի վերջո ինքը տերն է սահմանադրության և ինչպես սահմանադրությունն է ասում, պետության գլուխն է։ Բանախոսներին անցնել է։ Այսօր իրավապահ համակարգը նոր մի քայլ արեց Նիկոլին ծառայելու իր ստրկական գործողությունների մեջ, Վազգեն Մանուկյանին դրաստելով մեղադրանքը և շարունակելով ծառայել մեկ մարդու, ոտնատակ տալով Հայաստանի օրենքն ու օրենսդրությունը։ Այլևս կարծում եմ իմաց չկա նրանց ասելու, բացատրելու, ուղեղները մտցնելու, քրեական գործ հարուցելով, քրեական գործերը, ծավալները մեծացնելով, հոդվածներ ավելացնելով Հայաստանի Հանրապետությունում չի լինելու բռնատիրություն, Հայաստանի քաղաքացիները, սկսած Վազգեն Մանուկյանից, մինչև սահմանի մեր վերջին բնակիչ, չեն լռելու, այս ընթացքը շարունակելու են և կրկնելու են նույնը, առանց Նիկոլ Հայաստան, որ ուղղակի օդից իջած մեղադրանքով մտածածին, մեղադրանք առաջադրելով, ձերբակալելով, կալանավորելով ցանկանում էին լրացնել մարդկանց, չտեսան դա, տեսան հակառակը, նույն այս պողոտայում ձեզանից հարյուրավորները քիչած մոտենում էին վրանին, դնում էին իրենց ստորագրությունը հանուն Արիկ Սաղաթելյանի ազատ արձակման, չլրացրեցին նրա, չկարողացան, ինչպես չեն կարող լրացնել ոչ մեկի, ում էլ փորձեն, վստահ եմ, կարճ ժամանակ հետո կանգնելու է այս բեմին և իր խոսքը ուղղելու։